12 բացահայտումներին ներգրավել են տարբեր ուրեմն իրավապահ մարմիններին եւ դրանք շարունակվում են, այսպես ասած, ինչքան նայենք, այդքան նայվում է կադաստրի համակարգը եւ բազմաթիվ են այդ նման բացահայտումներ անելու հնարավորությունները, բայց նաեւ մենք որպես կառույց եւ ես որպես ղեկավարը դրա կարծում եմ, որ պետք չի շատ հետ գնալ, պետք է առաջ նայել, միևնույն ժամանակ նախկինում առածխաները չկրկնել եւ անցյալը ուսումնասիրելով փորձենք ուղղակի ճիշտ եզրակացություններ անել։ Այսքանն է այն, ինչ որ ես կուզեմ